Այսպիսի հերթ Երևանը չի հիշում 90-ականներից, եւ սա նոր iPhone-ի հերթը չէ։ Նոյեմբերի 11-ին հարյուրավոր մարդիկ եկել են Կամերային թատրոն, որպեսզի հանդիպեն գրող Նարինե Աբգարյանին, եւ ձեռք բերեն նրան արդեն կարելի ասել համաշխարհային ճանաչում բերած գրքի Մանյունյայի հայերեն թարգմանությունը։ Շնորհանդեսին վաճառվեց տպաքանակի մեծ մասը։ Տարիներ անց հայերեն Մանյունյայի առաջին հրատարակությունը կառանձնանա նրանով, որ դրա կեսից ավելին հեղինակի ստորագրությունն է գրում։ Մենք Մանյունյան վաճառում ենք արդեն 10 տարի եւ անընդհատ ռեյտինգով ամենաբարձր վաճառք ունեցող գրքերի ցանկում են այդ գրքը։ Իմ աշխատանքային կենսագրությունում ես չեմ հիշում ուրիշ հայ հեղինակ, որ այսքան massայական լինի, այսքան պահանջված լինի։ Մենք սպասում էինք, որ շատ կլինեն, բայց այսքան շատ չէինք սպասում, անկեղծ չէինք սպասում։ Ու ես ներողություն եմ խնդրում բոլոր նրանցից, ում համար դիսկոմֆորտ էր, բայց մեզ կողմից ուրախալի է, որ այսպես է։ Я, конечно, бесконечно счастлива, вообще признание своего народа дорого стоит, и в общем, это, наверное, самое большое счастье, которого может добиваться любой автор, особенно нашей Армении, это очень специфический народ, когда они тебя принимают, это как благословение Божие. Я, конечно, не ожидала такого ажиотажа. Նարինե Աբգարյանը ռուսալեզու գրող է։ Նա Տավուշի Բերդ քաղաքից է։ Արդեն 24 տարի է, ինչ ապրում է Ռուսաստանում։ Մանյունյան ծնվել է սոցցանցերից մեկում։ Այն նկատել են Աստրել հրատարակչությունում եւ շուտով պատմությունը լույս է տեսել վեպի տեսքով։ Առաջին 2 տարվա ընթացքում գրքի 200 000-ից ավելի օրինակ է վաճառվել։ Մանյունյան հեղինակի մանկության մասին պատմող Եռապատման առաջին մասն է։ Գիրքը հասցեագրված է 0-ից 100 տարեկան լսարանին։ Հեղինակը պատկերել է իրեն, իր ընկերուհի Մանյունյային, Հիստուբարի տային Մանյունյայի տատիկին, ինչպես նաև բազմաթիվ ազգականներին։ Այս պատմությունը անչափ զվարճացնում է մանուկներին, նրանց ծնողներին այն հիշեցնում է մոռացված մանկության հրաշքները եւ ավելի հասկանալի դարձնում սեփական երեխաների երբեմն խելարթված հողարարքները, իսկ տարեցներին տանում է հետ դեպի կյանքի ամենալուսավոր տարիները։ Մանյունյան արդեն թարգմանվել է մի քանի լեզվով, սակայն հայերեն թարգմանությունը յուրահատուկ է։ Там в армянском варианте второстепенные персонажи говорят на диалекте. В русском варианте это было невозможно. И вообще, Нарина Гишнарян придумала очень интересные ходы. Я когда прочитала перевод, он мне безумно понравился. Я бесконечно благодарна за профессионализм. Այդ խնդիրը արդեն ինչպես չկործնելով հերոսների անհատականությունը վերարտադրեն հայերեն, մաքուր հայերեն իրենք խոսեն, բայց գրական չէ։ Դրա համար օրինակ գլխավոր հերոսներից մեկի տայի համար ես ընտրեցի, մտածեցի, թե ժողովրդախոսակցական ինչ որ տարժեր մտցնել իր լեզվի մեջ, ասենք ամենակոպիտը ոտդ ռիցդ գճղը։ Այսպեսի արտահայտություն է անում տան, ինքը կոպիտ կին է։ Որոշվեց, ասենք, դրվագային հերոսները խոսեն բարբարով։ Բարբարը այդքան շատ չի, կա հրեական ընտանիքը բնականաբար ունի իր արտահայտությունները, եւ դրանք էլ մի մասը պահպանեցի, մի մասը հայերեն համարժեքը վերցրեցի, ասենք զիսալ է, մամես միլ։ Դա էր իմ հիմնական խնդիրը, որ ես կարողանամ համատեղեմ այդ լեզվական ամբողջ շերտերը, բաշխը եւ այլն։ Թարգմանիչը Նարինե Գիժլարյանն է։ Նա, ինչպես եւ հեղինակը, Բերդից է։ 2013-ին Նարինե Աբգարյանը մանկական գրականությունում ունեցած ավանդի համար ստացել է Վեբի հոգմրցանակը։ 2011 թվականին եղել է մեծ գիրք անվանակարգի ցուցակում։ Իսկ 2015-ին դարձել Ալեքսանդր Գրինի անվան ռուսաստանյան գրականության մրցանակի դափնեկիր, ռուս գրականության զարգացման մեջ ունեցած նշանակալի ավանդի համար։ Նարինե Աբգարյանի վերջին լույս տեսած գիրքը Զուլալի պատմվածքների ժողովածուն է, որը հրատարակվել է 2016-ին։